Այսօր մեր հյուրն է ճանապարհային ոստիկանության իրավաբանական բաժնի պետ, ոստիկանության փողգնդապետ Արման Չիլինգարյանը։ Բարև ձեզ, պարոն Չիլինգարյան։ Բարձր։ Պարոն Չիլինգարյան, վերջերս տեղեկատվություն տարածվեց, որ դրամական պահանջների կատարման կարգում կատարված փոփոխություններին զուգահեռ մի խումբ վարչական ակտերի նկատմամբ គիրառվել է համաներում։ Ինչի մասն է խոսքը։ Նախ նշենք, որ խոսքը իդականում ոչ թե համաներման ակտի, այլ օրենքով պատասխանատվությունից ազատելու մասին է։ Եվ խոսքը վերաբերվում է երկու խումբ վարչական ակտերի։ Մասնավորապես, այսպես ժողովրդի լեզով ասած համաներումը իրենից ներկայացնում է հետևալ երկու դրույթները, որոնք նախատեսվել են վարչարության munkneri եւ վարչական բարոդի մասին օրենքով փոփոխություններ եւ նրացումներ կատարելու մասին օրենքով, որպես անցումային դրույթ։ Առաջին հերթին դա մինչեւ 2011 թվականի դեկտեմբերի 31-ը, այսինքն 11 թվականներին առրել կայացված վարչական ակտերին է վերաբերում, որի դեպքում բոլոր անհատակիցները, ովքեր ունեն չվճարված դուգանքները այդ ժամանակահատվածում ոչ միայն 12 թվականի հունվարի 1-ը, 11 թվականներին արել, ապա այդ անձին ազատվում են այդ դուժերը եւ դրանց համարու նկատի ունեմ, կիարված նաեւ այդ երա պատկման հնգապատման արդյունքում գոյացած դուժանքները, վեճառելու ինչպես նաեւ դատական ակտերի հարկադիր կատարման գործողությունների կատարման համար նախատեսված գումարները վեճառելու բարդականություն։ Հաջորդ խումբը, որը ենթարկվել է որոշակի ջապով համաներման այսպես ասած, դա վերաբերում է 2012 թվականի հունվարի 1-ից հետո, ոչ թե օրենքի ուժի մեջ մտնելը, այսինքն 2015 թվականի հունվարի 9-ը կայացված վարչական ակտերին։ Տվյալ դեպքում այն անձինք, ովքեր ընդարկվել են վարչական պատասխանատվության, եթե 6 ամսվա ընթացքում օրենքի ուժի մեջ, մեջ մտնելուց հետո, այսինքն հունվարի 9-ից ոչ ավելի, 9-ը ներառյալ ժամանակահատվածում, վճարեն վարչական ակտով նշանակված տուգանքի գումարը, այսինքն մայր գումար գում այսպես ասած, ապա կազատվեն դրա համար հաշվեգրված երապացման կամ հնգապատման այդ գումարներից կամ փոփոխությունից հետո արդեն 25% կամ 50%, -50 աշկերված այդ դժանքներից, ինչպես նաև դատական ակտերի հարկադիր կատարման համար անհրաժեշտ այդ վճարները վճարելու բարդականությունից։ Փոփոխությունները կատարվել նաև վարչական ակտերի ցանոցման ընդհացակարքերում։ Խնդրում եմ առանձնել։ Վարչական ակտերի ցանոցման ընդհացակարքերում կատարված փոփոխությունը իրականում նպատակը հետապնդում բարելավել քաղաքացիների ծանոցման ակարդակը այսինքն ավելի շատ միջոցներ ձեռնարկել քաղաքացիների ծանոցումներ ապա ծանոցումներով ապահովելու եթե մինչև փոփոխությունները ճանապարհային ոստիկանությունը ծանոցումն իրականացնում էր ոստով ապատվիրված այդ նամակի միջոցով մեկ անգամ ծանոցում էր այդ տրանսպորտային միջոցի գրանցման հացեյով եթե խոսենք տեսանականող եւ լուսանականող ճարքերով արձանագրված իրավախախտումների մասին Աբը proporcionalից հետո, այսինքն ներկայումս գործող կարգով նախատեսվում է հետևյալ ընթացակարգը, որը իր մեջ պարունակում է եւս մի քանի քայլ։ Մասնավորապես բոլոր այն դեպքերում, երբ տրանսպորտային միջոցի գրանցման հաստեն տարբերվում է իր տրանսպորտային միջոցի սեփականատիրոջ տեր թվিয়াল բան, այսինքն ներկայումս հաշվառման հաստեին, այս դեպքում մենք ստուգում ենք նաեւ բնակության պետական ռեգիստրում արկա հաշվառման տվյալները, եւ եթե կա տարբերություն Անձի հաշվառման հասցեի եւ տրանսպորտային միջոցի գրանցման հասցեի միջով, ապա երկրորդ անգամ ուղարկում ենք նույն փոստային ատարակումը նաեւ անձի հաշվառման հասցեով, այդ վերջին հաշվառման հասցեով եւ միաժամանակ տեղադրում դեղադ, ենք նաեւ Հայաստանի Հանրապետության Պաշտոնական Ծանուցումների ինտերնետային կայքում, այսինքն azdar.am կայքում, որից հետո երրորդ օրը նոր համարվում է վարչական ակտը ուժի մեջ մտած։ Այսինքն ինչը փոխվել է ցեյցյան։ Ավելացվել են ծանուցման քայլերը այսինքն ավելի շատ միջոցներ է ձեռնարկում պետությունը քարտակարիական ակտի հասար ա ծիա ծը պատճաշ ցանոցելու ուղղությամբ այստեղ պետք է հաշվի առնել որ օրենքը չի կարող նախատեսել միակոմմանի դրույթներ այսինքն չի կարող նախատեսել միայն ճանապարհային ռոստիկանության գործառույթների ավելացում այս բնագարում եւ չհամարվել նաեւ քաղաքացու որոշակի պարտականություններ այսինքն քաղաքացերի կողմից կատարվելի գործողություններ մասնավորապես մեր քաղաքացիները հայտնելով իրենց հաշվorman վայրի հասցեն, այսինքն հաշվարկվելով մնակութային pedagogic ռեգիստրում կամ գրանցելով տրանսպորտային միջոցները եւ այդ ընթացքում հասնելով իրենց հաշվorman հասցեն, ստանձում են որոշակի պարտավորություններ, քանի որ իրենց կողմից դրամադր pedagic մարմնին դրամադրված հասցեով է հետագայում իրականացվում այդ ծառայությունների համակարգը։ Եվ տվյալ դեպքում ասել որ ճանապարհային ոստիկանությունը իր կողմից թեկուզ այս ավելի բարձեցված իր համար սխեմայով իրականացնի ծանոթություններ հնարավոր կլինի ապահովել ամբողջությամբ ծանոթում քաղաքացիների ճիշտ չլինի չի քանի որ վարորդները, սեփականատերերը իրենց հերթին պետք է որոշակի քայլեր ձեռնարկեն, եթե խոսքը գնում է իրականում ցանցային մասին ծանոթված լինելու։ Տունեմ մեկ անգամ եւս նշել, որ վարչական ակտի կայացման պահից վարչական ակտը տեղադրվում է նաեւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության աշխատնական կայքի ճյում, այսինքն ፖլիսիայում կայքում եւ այնտեղ եւս հասանելի է ցանկացած ժամանակ այդ ակտերի ծանոթման ընթացակարգը, ընդհանրապես պետք է մտկագրել տրանսպորտային միջոցի հաշվառման համարանիշը եւ հաշվառման վկայագրի սերիան գտանոթանալը տվյալ տրանսպորտային միջոցով կատարված իրավախախտումներին։ Այստեղ ուզում եմ հրահանգի կոչ անել մեր քաղաքացիներին, որ քսի նախաառաջին հեկտերտին օկտոբերին ընդառված հնարավորությունից համաներման հետ կապված եւ այս 6 ամսյա ժամկետում հունվարի 9-ից մինչեւ հուլիսի 9-ը անկաջ ժամանակահատվածում չվճարված այդ գումարների մաս գումարը վճարեն եւ ազատվեն հետագա դժդոգանքներից եւ բացի այդ ծանոթությունների առումով եթե իրենք դժվարանում են փոստային առաքնամիջոցով ստանալ այդ առաքանին ճանապարհային ըստիկանության կողմից առակ առակվող, ապա գոնե պաշտոնական կայքերի ըստիկանության կամ հարաբերական ծառայությունների, հաստանի ի հանրապետության հարաբերական ծառայությունների առակ, առակ, կայքեջում ցանոթանալ այս վարչական ակտերին, որբսի խուսափենք հետագայում դրանց նկատմամբ հաշվագրվող դժերից եւ դուգանքների աճի ավելացումից։